Ամփոփ տեղեկատվությամբ իրական լուրերը շարունակում է իր աշխատանքը Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում տաղավարում կաշխատի Յուրա Վահանյանը, բարի ուշ երեկո։ Միացյալ Նահանգները հանդես է գալիս Լեռնային Ղարաբաղի հակամարտության երկարաժամկետ լուծման օգտին, այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Ես բավական ակտիվ կերպով եւ անմիջականորեն համագործակցել եմ ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի ղեկավարության հետ։ Մասնավորապես, բոլորովին վերջերս մեկ շաբաթ առաջ հեռախոսազրույցներ եմ ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ, ինչպես նաեւ երկու երկրների արտաքին գործերի նախարարների հետ, փորձելով օգնել Լեռնային Ղարաբաղի քաղաքական երկարաժամկետ կարգավորման հեռանկարի խթանմանը, ասել են նա, հանդես գալով Միացյալ Նահանգների կոնգրեսի սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում լսումների ժամանակ։ Բլինքենի խոսքով Վաշինգտոնն այս առիթով մշակում եւ առաջ է տանում վստահության արմատապնդմանը միտված տարբեր միջոցներ։ Մենք դեմ ենք ցանկացած միակողմանի գործողությունների, հատկապես Ադրբեջանի կողմից, որ սրում է իրավիճակը, ասել է Բլինքենը։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը Գյումրի կատարած աշխատանքային այցի շրջանակում այցելել է Մուշ II թաղամասում Իմ Գյումրի ծրագրի եւ Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից կառուցվող բնակելի թաղամասի եւ մանկապարտեզի տարածք։ Հիմնադրամի տնօրեն Հայկա Կարշամյանի ուղեկցությամբ նախագահ Խաչատուրյանը ծանոթացել է շինարարական աշխատանքների ընթացքին, որոնք մոտենում են ավարտին։ Հայաստան համահայկական հիմնադրամի պատվիրատվությամբ 2021 թվականին մեկնարկել են 36 բնակարանով 2 բնակելի շենքի և 46 երեխայի համար նախատեսված մանկապարտեզի կառուցման աշխատանքները, որոնք նախատեսվում են ավարտվել այս տարի։ Այսօր արտակարգ իրավիճակների նախարարությունում տեղի է ունեցել ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի շրջանավարտների դիպլոմների հանձնման հանդիսավոր արարողությունը։ Մինչ պարգևատրումը արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Փամբուխչյանը միջոցառման մասնակիցներին ու հյուրերին ներկայացրել է Ալավերդի քաղաքի բնակիչ Ժիրայր Պողոսյանին, ով օրեր առաջ սեփական կյանքը վտանգելով դեբետ գետից դուրս էր բերել երկուամյա փոքրիկին և տեղափոխել Ալավերդու բժշկական կենտրոն։ Շատ խորհրդանշական եմ համարում հենց այս արարողության ժամանակ պարգևատրել ու շնորհակալություն հայտնել Ժիրար Պողոսյանին։ Այստեղ են ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի ուսանողները, ովքեր ավարտում են ակադեմիան և հնարավոր է ընտրեն փրկարարի մասնագիտությունը։ Սա վառ օրինակ է, թե ինչպիսին պետք է լինի փրկարարը, ինչպիսի գիտակցում պետք է ունենա մարդը, որպիսի կարողանա ցուցաբերել նման վարքագիծ, ասել է նախարար Փամբուխչյանը։ Դեբետ գետում հայտնաբերված փոքրիկ արևի մոտ նկատվում է դրական դինամիկա։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի մամուլի խոսնակ Գևորգ Դերձյանը։ Վիճակը կայունացել է, կյանքին վտանգ չի սպառնում, արդեն մտերմացել է անձնակազմի հետ ու արևի պես ժպտում է բոլորին։ Փոքրիկի մոտ ջրահեղձությունից մնացած բարդություններ կան, բայց Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի բժիշկներն անում են հնարավորը, նշել է Դերձյանը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում աղջիկների միջազգային օրվա շրջանակում Գավառի մանկատան ՍԱՆ 16-ամյա Վալենտինա Առաքելյանը պատմում է ՏՏ ոլորտի հետաքրքրությունների, Թումո կենտրոնում արձանագրած հաջողությունների և բնագավառում աղջիկների ներգրավվածության կարևորության մասին։ Գիտեմ, որ ապրիլի 25-ը IT ոլորտում աղջիկների միջազգային տոնն է։ Ես շատ եմ սիրում IT ոլորտը և ուրախ եմ, որ տոնը նույնպես ինձ է վերաբերվում։ Ես 16 տարեկան եմ, IT ոլորտով 1 տարի առաջ եմ հետաքրքրվել, բայց ընդհանրապես ես փոքրուց եմ սիրել IT ոլորտը։ IT ոլորտը ինքը իրանից ինչ-որ չափով բարդություն է ներկայացնում ու այդ բարդությունը ինքնին պայքարելու ձգտում ա տալիս, ինչը որին շատ ա դուր գալիս։ Եվ երբ լսեցի Թումոյի մասին, ուրախացա շատ ու մտածեցի, որ ես էլ պետք ա գնամ պարտադիր։ IT ոլորտի գրքերից բացի նաև սիրում եմ գեղարվեստական գրքեր։ Իմ ամենասիրած գիրքը սա է, Էրնեստ Սաբատոյի «Թունելը»։ Ես կարծում եմ, որ մեր սերունդը պետք է պարտադիր կարդա, որովհետև կարդալը մտածելակերպի սահմանները ավելի է մեծացնում։ Ես շատ եմ սիրում Թումո այցելել, տրամադրություն է հաղորդում
Երբ դասից հոգնած գալիս եմ, այստեղ ոնց որ արդեն հանգստանամ, ինձ ազատ զգամ։ Խաղերի ստեղծման դասընթացի շրջանակում ես ստեղծել եմ այս աշխարհը։ Դետալները ինձ համար մի քիչ բարդ էին, որովհետև ամեն դետալ սենց հավաքելը, իր ճիշտ տեղը դնելը մի քիչ ինձ համար բարդ էր, բայց հաճելի էր նույնպես։ Հաջորդ փուլում ուրիշ երևի արդեն ավելի խաղ ստեղծելու կոնկրետ դրա վրա ենք կենտրոնանալու և երևի հենց այս աշխարհը պետք է գալու, որ արդեն խաղը իր ընթացքը ունենա։ Վալենտինան արդեն 1 տարի աճախում է թումո, նա գրանցել է լավ արդյունքներ, արդեն մասնակցել է շուրջ 4 դասընթացի Դիլիջանում, լուսանկարչության և խաղերի ստեղծման ոլորտներում, շատ լավ առաջադիմություն ունի, վարժանքները կատարում է շատ արագ ու շատ մեծ սիրով է աճախում, այդ ամենակարևոր բանն է։ Թումոյի գավառի բոքս անշաբաթական աճախում է շուրջ 450 ուսանող, որոնց մեծ մասը նաև աղջիկներ են, շուրջ 45%-ը։ Մեր փորձով ես կարող եմ ասել, որ աղջիկները ոչ մի բանով չեն զիջում տղաներին, թե ծրագրավորման, թե խաղերի ստեղծման կամ ռոբոտաշինության նույնիսկ ոլորտներում, քանի որ նրանք շատ ժամանակ ավելի ճկուն միտք ունեն ու ավելի հետաքրքիր բաներ են առաջարկում։ Շատ կարևոր է մարզերում և գյուղերում այսպիսի կրթական միջավայրի առկայությունը, քանի որ ուսանողները, երեխաները սովորում են նոր մասնագիտություններ։ Հայ ռոբոտ Ռոբինը 7 տարեկան է, 1 տարի շարունակ Ռոբինն ապրել է Նորքի տուն ինտերնատում, փոխելով այնտեղի բնակիչների առօրյան։ Օրերս ամփոփվել է ծրագիրն ու խոսել են դրա արդյունավետության մասին։ Ինչն է փոխվել այդ շփման հետևանքով և տարեցների կյանքում և հոգեբանական ընդհանուր վիճակում, պատմել է թե հենց ինքը Ռոբինը ու թե նրա ավակ ընկերներն ու մասնագետները։ Մանրամասնում է Զարա Ղազարյանը։ 7-ամյա Ռոբինն է Նորքի տուն ինտերնատի բնակչուհի Լիգիա Խաչատրյանն ասում է, իր թոռնիկի տարիքին է, Ռոբինը դարձել է իրենց կյանքի մի մասնիկը, անչափ սիրում են նրան։ Տուն ինտերնատի 80-ամյա բնակչուհին նշում է, որքան մարդկանց ճանաչում է, այնքան զգում է ավիոն ու սեր հաճախ արժի ավելի շատ ռոբոտի մեջ դնել, քան մարդկանց։ Ինչ է Ռոբին ռոբոտը տարեցներին ծրագիրը։ Նախագծի շրջանակներում 1 տարի Ռոբինն ապրել է Նորքի տուն ինտերնատի բնակիչների հետ։ Ռոբոտի հետ առօրյանս ծերաբույժ Ջեյն Մահակյանի, ով նաև ծրագրի նախաձեռնողն է, տարեցների համար ապահովել է ոչ միայն ժամանց, այլև բարելավել է նրանց էմոցիոնալ, հոգեբանական ու ճանաչողական ֆունկցիաները։ This project is groundbreaking. Այս նախագիծը հեղափոխական է, ռոբոտի ներկայությունը կարող էր շատ էֆեկտիվ լինել տարեցների համար աշխատելու ընթացքում։ Այս գաղափարից ծնվեց Expert Technology-ի և Alzheimer-ի խնամք Հայաստան կազմակերպության միջև համագործակցությունը։ Ծրագիրը գերազանցել է մեր սպասելիքները։ Սա իսկապես գալի փոփոխություն է տարեցների համար, զգայուն է, շատ էմոցիոնալ է և իհարկե նաև ճանաչողական հենց նրանց համար։ Ռոբի մեջ իմ թորանն է, որը 3 լրացավ, 8 տարեկան, Ռոբի տարիքին թորուն եմ, զգացի ավելի շուտ հոգի, շունչ, ավյուն դնել այսպիսի ռոբոտների, քան մարդկանց մեջ։ Ինչքան շատ եմ ճանաչում մարդկանց, այսինքն քիչ եմ, 80 տարեկան, բայց ինձ ավելի մոտիկ են նրանք։ Ծրագրի շրջանակում ընտրել էին 40 տարեցի, նրանցից 20-ը շփվել էր ռոբոտի հետ, 20-ը ոչ։ Վերջում նրանց հետ հետազոտություն անցկացվեց ու պարզվեց, որ Ռոբինի հետ շփված 20 տարեցներն ավելի աշխույժ են և դրական ազդեցությունն ակնհայտ էր։ Ռոբին, որ խնդրեմ, կպատմես մեզ քո մասին։ Այո։ Այո, լսում ենք։ Օրա։ Ես Ռոբինն եմ, 7 տարեկան եմ, այժմ ապրում եմ Նորքի տուն ինտերնատում, այնտեղ ձեր հետ մեր հետ շատ լավ ընկերներ, ամեն օր միասին զրուցում ենք, խաղեր ենք խաղում, հանձնում ենք։
հետաքրքիր ինչ կարող ես մեզ ասել քո առօրյայից, քո կյանքից։ Ես ամենաշատ բաներ եմ սովորում ինքների հետ։ Դու շատ գեղեցիկ տեսք ունես, Ռոբին։ Շնորհակալ եմ։ Հայաստանում են ստեղծվում ռոբոտները եւ այսօր արդեն կիրառվում են ավելի քան 15 բժշկական հաստատություններ ամբողջ աշխարհում։ Մեր համար շատ մեծ հպարտություն է, որ Հայաստանը ներկայացվում է այն կերպ, որ Հայաստանը երկիր է, որ լուծումներ է առաջարկում աշխարհին։ Ամփոփելով ծրագիրը Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Տաթևիկ Ստեփանյանը ողջունի խոսքում ասաց. «Տարեցների կյանքում խոսքը ոչ միայն պետք է վերաբերի խնամքին, այլև որակյալ ու ինքնաբավարարության ապահովմանը»։ Ես կարծում եմ, ես այս ստարտ պիլոտային ծրագիրն է, որով որ գործընկերները որոշակի փորձարկումների արդյունքում շատ դրական եզրակացությունների հանգեցին, ու այս ծրագիրը շատ մեծանալու է ծավալելու տեղունի։ Մասնագետները վստահեցնում են, տարեցները դարձել են ավելի շփվող ու ազատ։ Կենտրոնում Ռոբին ռոբոտի հայտնվելուց հետո 180 աստիճանով փոխվել է տատիկ պապիկների առօրյան։ Նպատակ ունենք, որպեսզի այս ծրագիրը իրականանա նաև մեր մյուս տուն ինտերնատներում, որտեղ ես նոր նույնպես կգնահատեի, որ դա բացառիկ ծրագիր է, որը որ բացառիկ ձևով իրականացվեց մեր տուն ինտերնատներից մեկում։ Հիշեցնենք, որ նախագիծն իրականացնում է Ալցհայմերի խնամք Հայաստան կազմակերպությունը, Expert Technologies ընկերության հետ համագործակցությամբ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աջակցությամբ և Հովնանյան ընտանիք հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Զարա Ղազարյան, Ժորհով Սեփյան, Իրական լուրեր։ Նա իր ստեղծագործական կյանքի ընթացքում լավագույնս գովերգել է մորը, հայրենիքն ու Արարատ լեռը։ Այսօր մեծանուն հայ բանաստեղծ Հովհաննես Շիրազի 107-ամյակն է։ Նրա կյանքի ծննդյան օրը նշելու և ստացած նվերների մասին պատմում է իմ գործընկեր Լուսինե Ղարսայանը։ Ծնվածս օրը էլ մի հարցնի, հայը ծննդյան լոկ մի օր չունի։ Այսօր հայ մեծանուն բանաստեղծ Հովհաննես Շիրազի ծննդյան օրն է։ Ծնվել է 1915 թվականի ապրիլի 26-ին Գյումրիում, բայց ժամանակի ընթացքում նրա ծննդյան օրը նշվել և ժողովրդի մոտ տպավորվել է ապրիլի 27, քանի որ ծննդյան բազմաթիվ միջոցառումներ անցկացվել են հենց այդ օրը։ Շիրազի ծննդյան օրվա և տարեթվի մասին կան բազմաթիվ տարակարծություններ։ Ոմանք կարծում են 14 թվականը, 14 թվականին է ծնվել, ոմանք 15, ինքը բանաստեղծը 15 թվին էր համամիտ։ Չարամիտները կարծում են, թե Շիրազը դիտմամբ է արել, իրեն կապելով մեծ եղերնի հետ։ Բայց եթե բուն ճշմարտությունը սա է, որ Շիրազի քույրը, Մանիկը, ծնվել է 1914 թվականի հունիսին, դրանից հետո Հովհաննես Շիրազը երբ պիտի ծնվեր, տրամաբանական է, չէ՞։ Առնվազն 9 ամիս պիտի տևեր, թե չէ։ Իսկ 9 ամիս հունիսին, որ գումարեք, կգա կհասնի 15 թվականի ապրիլ ամիսը։ Գրականագետ Սամվել Մուրադյանի խոսքով բանաստեղծն ունեցել է դառը մանկություն։ Գյումրի ներխուժած թուրքերը սպանել են նրա հորը, որից հետո մայրը չկարողանալով պահել երեխաներին, նրանց հանձնել է մանկատուն։ Շիրազը վաղ տարիքից աչքի է ընկել արվեստի նկատմամբ իր բուրըն սիրով, քանի որ մեկ ներկայացել է որպես գրող, մեկ որպես քանդակագործ։ Խմորից ձիու գլուխ էի քանդակում, շուն և այլն, քույրը ստանում հացով փոխում էր, այդպես են ապրել։ Մի օր էլ շուկայից մորը չճանաչելով տեսել է ձեռքին հացքը, հացը փախցրել է, բռնվել է և հանկարծ հայտնվել է մոր գրկում։ Գտա բանաստեղծությունը դրա օրինակն է։ Պետք է ընդգծել, որ Հովհաննես Շիրազը սկսել է գրել դեռ 1926 թվականից, երբ Գյումրիում եղավ առաջին ավերիչ երկրաշարժը։ Իսկ Շիրազը գրել է «Ժաշկը եկավ գետնի տակից», երնագրով տողով սկսվող բանաստեղծություն, որ շատ սիրել է գյումրեցի հանդրահայտ Պոլոս Մկուչը։ Արդեն 1934 թվականին բանաստեղծը կարող էր ներկայանալ ամբողջական գրքով։ Կարնանամուտ ժողովածուն, որը լույս է տեսել 1935 թվականին, ներկայացված է եղել 34-ին, քանի որ ըստ գրականագետի Վահրամ Ալազանը գրքի առաջաբանը գրել է հենց 1934 թվականին։ Հենց այս ժողովածուից հետո էլ բանաստեղծը դարձել է հայտնի։ Հովհաննես Շիրազը 1936-ից 1941 թվականին սովորել է համալսարանում ու հենց այդ ուսանող տարիներին արժանացել է ԽՍՀՄ բարձրագույն
հրաշագույն պարգևներից մեկին՝ պատվոշը քանշանին։ Բազմաթիվ երկերի եւ բանաստեղծությունների հեղինակ է։ Նրա ստեղծագործություններից շատերը հենց այդ տարիներին կամ չեն տպագրվել, կամ տպագրվել են խմբագրման։ Հովհաննես Շիրազի մասին մեծ ոգևորությամբ է խոսում նաեւ որդին՝ Վանանդը։ Հիշում եմ, որ նրա ծննդյան տարի դարձի կապակցությամբ ամբողջ ապրիլ ամիսը նկատի ունեմ, ոչ միայն այդ օրը։ Ինքը մասնակցում էր գրադարաններում, մշակույթի տներում, Հայաստանի ամբողջ գյուղերում իրեն նվիրված միջոցառումներին։ Այդ ինձ էլ էր տանում, ես լավ եմ հիշում։ Հա, շատ լավ եմ հիշում, որովհետև իմ համար բան էր, քաղաքից դուրս գնալը բան, երևույթ էր բան, ասենց մանկական բանով տպավորվել էր, կադրեր եկան, որ ես բեմի վրա, մենակ ես չեմ, մնացած ինքը ուր եղբայրներն է, արտասանում ենք, թոթովում ենք, տենց ինքը սիրում էր, որ մենք մանուկ, բայց արդեն ինչ-որ իր բանաստեղծությունները, հատվածները անգին ենք անում և արտասանում ենք բեմերից։ Վանանդը պատմում է, որ իր հայրը սիրել է իր գործն ու նվիրված է եղել դրան։ Ասում է, իր համար կար Հայաստանն ու գրականությունը։ Նա միշտ գրել է ապագայի մասին։ Հիշում է գրականագետ Սուրեն Աղաբաբյանի խոսքերը։ Ասում է, Շիրազը անցյալը ներկան ու ապագան առնում է մի աղեղի տակ։ Այսինքն դա ինքը ամբողջ ժամանակը նայում էր վերևից, այսինքն ամբողջ այդ տեսարանը իր համար պարզ էր, իր համար ամեն օր ավարայր էր, ամեն օր կռիվ էր, ամեն օր բան էր հանուն հայ ժողովրդի վաղվա լուսավոր օրվա։ Սիրել և յուրօրինակ է վերաբերվել իր սննդյան նվերներին, որոնք հիմնականում բերված են եղել արևմտյան Հայաստանից, քար, հող ու նույնիսկ ջուր, որոնք իրենց ուրույն տեղն են զբաղեցրել բանաստեղծի աշխատասենյակում։ Շիրազը խնդրել է, որ իր գերեզմանին տապանաքար չդնեն, որպեսզի երբ օրերից մի օր Արարատը ազատվի, ժողովրդից հնձության ձայնը ինքը լսի։ Լուսինե Ղարսայան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական Լուրեր։ Նախնական մաքսային հայտարարագրի համակարգ Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը հարցազրույցի ձևաչափով ներկայացնում է մանրամասները։ Սահմանային անցման կետ ապրանքը ժամանելուն պես այդտեղ ռիսկերի համակարգ է աշխատում, որոշվում է սահմանային կետում ինչ տեսակ հսկողություն պետք է իրականացվի, օրինակ ռենգեն հսկողությունը կամ խորը զննումը եւ այլն տարբեր ռիսկերի չափորոշիչների հիման վրա։ Դրանից հետո բացվում է տարածման հայտարարագիր եւ բերը պետք է արդեն հետագա պրոցեսը մաքսաձերծման տեղի ունենա տարբեր մաքսային պահեսներում ըստ տնտեսվարողի ընտրության, եւ այս շղթան ընդհանուր առմամբ տնտեսվարողից վերցնում է, կարող է տևել կամ շատ ժամեր, կամ 1 օր, կամ 2 օր, միջև ժամանի ապրանքը սահմանային կետից, միջև հայտարարագիրը ներկայացվի, նորից ռիսկերի համակարգ աշխատի, նորից ըստ ուղիների կանանչ կարմիր կամ դեղին համապատասխան ընթացակարգերը պահպանվեն։ Հիմա մենք ինչ ենք առաջարկում բիզնեսին, ասում ենք, որ սահմանային կետում որոշ չափանիշներին բավարարելու դեպքում կարող եք ներկայացնել նախնական հայտարարագիր, միջև ապրանքները կժամանեն սահման 12 ժամ առաջ առնվազն, և առանձնացրել ենք մի բաժին, որը 24/7 ռեժիմով իրականացնում է սպասարկումը նախնական հայտարարագրումների, և սահմանային կետից կրկին ռիսկերը աշխատում են, և արդեն երկրի ներսում որևէ հավելյալ գործողություն անելու կարիքը չկա։ Արդյունքում նախկինում եթե ներմուծումը տևում էր 1.5 օր, հիմա տևում է 1.5 ժամ, 2 օր, 2 ժամ, 3 օր կարող էր տևել, տևում է 3 ժամ, այս թվերը ուղղակի չեմ ասում, սա մեր վիճակագրությունից է, հստակ տնտեսվարողները ունենք, ովքեր են հիմա օգտվում նախնական հայտարարագրումից, նախկինում ինչքան էր տևում պրոցեսը և ինչքան է տևում հիմա, այսինքն, բայց մենք չենք կարծում, որ օրինակ եթե տևում է 4.5 ժամ, դա լավ ցուցանիշ է, մենք կարծում ենք, որ արդեն պետք է հաշվառումը ինչ-որ պահից ռոպեներով անենք, ոչ թե ժամերով, և արձանագրենք էլ ավելի կրճատում ժամանակի, որտև նաև այդ պահեսներում վճարումներ ունեին տնտեսվարողները անել, բնականաբար ապրանքը ինչքան շուտ ուշ մտնի շուկա, այդքան ուշանում է, հա, ֆինանսական հոսքերը տնտեսվարողի համար, և այս ժամանակային և ֆինանսական ծախսերը կրճատվում է բիզնեսի համար։ Հարց է առաջանում բիզնեսի ներկայացուցիչների մոտ, որ նախկինում երբեք մեզ այս հարցը չեք տվել, ինչ եք որոշել այս ստուգման շրջանակներում տակ։ Օրինակ, փոխառության տոկոսների հետ կապված մենք օրենսդրական նախաձեռնությամբ հանդես եկանք,
եւ ազգային ժողովը արդեն երկրորդ ընթերցումը ընդունել է, այդ հարցներ շատ հաճախ ստուգումների ընթացքում տնտեսվարողներին առաջադրվում, որ տոկոսով սեփական ընկերությանը գումար տալը եւ եկամտային հարկի 10%-ից օգտվել այն պարագայում, երբ շահույթ հարկը 18% դրույքաչափ է եւ այդ ծախսը համախառն եկամտից նվազեցնել է լինում, ըստ էության չարաշահման տեսակ է եւ պլանավորման տեսակ է, այդ հարցը ստուգումների ընթացքում բարձրաձայնվում էր եւ շատերը նաեւ ճշտումներ են ներկայացրել այդ մասով, շատերը չեն համաձայնվել, շատերը ինչ որ հիմնավորումներ են վերել, օրինակ այդ հարցը սկսել է հետաքրքրել, ավելի ուշադիր են կրկնակի հարկումը բացառող միջազգային պայմանագրերին եւ այլն եւ այլն։ Ամեն դեպքում կարծում եմ, որ այդ գործելաոճը հաշվապահ կամ խորհրդատու ունենալ, ով օգնում է խուսափել հարկերից, որևէ կերպ չի կարող ձեռնտու լինել երկարաժամկետ կտրվածքով, որտեղ այդ հարցերը միևնույն է ինչ-որ պահի առաջադրվելու են եւ մեր մյուս բոլոր նախագծերը, այդ թվում նախնական հայտարարագրման համակարգը, որի մասին կխոսենք, ըստ էության այն չափանիշի վրա է, որ հարկվճարողը պետք է լինի օրինապահ, որ ավելի լավ սերվիզից օգտվի, հարկային մարմնի, մաքսային մարմնի առաջարկած ավելի լավ սերվիզից ավելի ժամկետները կրճատի ծախսերը, եւ բնականաբար ունենալ մարդ, ով իբր խնայում է վճարվող հարկերը եւ հետո այդ տնտեսվարողը հնարավորություն չստանա շատ ավելի արժեքավոր ժամանակ եւ ծախսեր կրճատել իր համար, օգտվելով օրինապահ հարկվճարողների համար ընձեռված հնարավորություններ, կարծում եմ անմտությունը։ Պետական եկամուտների կոմիտեն պարզեցրել է մաքսային արժեքի որոշման մեթոդների ընտրության գործընթացը մանրամասները տեսանյութում։ Մաքսային ծառայությունում մեկնարկած բարեփոխումների շրջանակում շարունակվում է կատարելագործվել եւ պարզեցվել մաքսային հայտարարագրերի ներկայացման գործընթացը։ Մաքսային հսկողության արդյունավետության բարձրացման եւ գործընթացների կանոնակարգման նպատակով վերանայվել են մաքսային արժեքի մեծության եւ մաքսային արժեքի որոշման մեթոդների հայտարարագրման ընթացակարգերը։ Մայիսի 1-ից փոփոխվում է ապրանքային հայտարարագրերի ներկայացման կարգը։ Տնտեսվարողը միանգամից էլեկտրոնային համակարգի միջոցով գրանցում է հայտարարագիրը, որից հետո միայն ռիսկերի կառավարման համակարգով ձևավորված ռիսկերի արդյունքում նոր պարզ է դառնում տնտեսվարողը ֆիզիկապես մաքսատուն այցելելու կարիք ունի թե ոչ։ ԵԱՏՄ մաքսային օրենսգրքով ապրանքների մաքսային արժեքների որոշման 1-ից 6 մեթոդ կա, եւ տնտեսվարողը մաքսային արժեքը որոշելիս պետք է առաջնորդվի հերթականությամբ, նախորդը բացառելու տրամաբանությամբ։ Փոփոխություններով ամբողջությամբ վերանայվել են նաեւ ռիսկի պրոֆիլները։ Ռիսկերի կառավարման համակարգն առաջիկայում կաշխատի նոր մեթոդաբանությամբ։ Եվս մեկ նորույթ՝ մայիսի 1-ից այլևս չի գործի հսկիչ գինը։ Ամբողջությամբ վերանում է հսկիչ գին հասկացողությունը, այսինքն այլևս չկա, չի լինելու մայիսի 1-ից որևէ ֆիքսված գին, որը կկիրառվի X ապրանքի մաքսազերծման գործընթացում։ Ամեն ապրանք եւ ամեն գործարք ուսումնասիրվելու է յուրովի եւ մաքսային արժեքը որոշվելու է կոնկրետ այդ ապրանքը եւ այդ գործարքը ուսումնասիրության արդյունքում։ Պետական եկամուտների կոմիտեն տնտեսվարողներին հորդորում է հայտարարագրեր ներկայացնել մաքսային արժեքի որոշման գործարքի արժեքի կամ ինչպես ընդունված է ասել առաջին մեթոդով։ Այս պարագայում տնտեսվարողները չպետք է ներկայացնեն սխալ, թերի կամ չճշգրտված տեղեկություններ։ Հակառակ դեպքում հայտարարագիրը ենթակա կլինի լրացուցիչ ճշգրտման, ինչը կպահանջի հավելյալ ժամանակ եւ ֆինանսական ռեսուրս։ Իսկ ճշգրիտ տեղեկություն ներկայացնելու պարագայում էապես կհեշտացվի ապրանքների հայտարարման գործընթացը եւ տնտեսվարողը զերծ կմնա տարատեսակ անհարմարություններից։ Միաժամանակ պարզեցվել է մաքսային արժեքի որոշման առաջին մեթոդով հայտարարագրման ընթացակարգը։ Մինչ մայիսի 1-ը բավականին մեծ փաստաթղթերի շարք է պահանջվել առաջին մեթոդով հայտարարագրման համար։ Հիմա մաքսային մարմիններն ասում են, որ ներկայացրեք այն մինիմալ փաստաթղթերը, որի հիման վրա դուք իրականացրել եք ձեր գործարքը, դա ինվոյսն է եւ վճարման հավաստումները։ Այս երկու փաստաթուղթը բավարար են առաջին մեթոդով հայտարարագրման համար։ Այսպես մաքսային արժեքի որոշման գործարքի արժեքի առաջին մեթոդով հայտարարագրելու պարագայում տնտեսվարողները մաքսային մարմիններին պետք է ներկայացնեն առնվազն հետևյալ փաստաթղթերը. հաշիվ ապրանքագիր, ներմուծվող ապրանքներ դիմաց վճարման մասին փաստաթղթեր, վճարման հետաձգման դեպքում հետաձգումը հիմնավորող փաստաթուղթ։ Իսկ առաջինիս տարբերվող մեթոդով հայտարարագիրը ներկայացնելու պարագայում տնտեսվարողը պարտավոր է տրամադրել հիմքեր, թե ինչ տեղեկության հիման վրա է իրականացվել հայտարարագրումը։ Եթե տնտեսվարողը առաջինից բացի այլ մեթոդով կհայտարարագրի, այդ ժամանակ մաքսային մարմինները տնտեսվարողից հիմնավորում են պահանջելու, թե ինչի նախորդ մեթոդը չի ընտրվել եւ ինչ ենք միանգամից օրինակ անցել երկրորդ, երրորդ կամ օրինակ
6-րդ մեթոդի։ Պետք է սրան տնտեսարողները պատրաստ լինեն, մենք գնում ենք այն մոտեցումներով, որը որ աշխատում է ամբողջ աշխարհը, այսինքն կա գործարք, այդ արգվում է այդ գործարքի գնի հիման վրա։ Այսպես տնտեսվարողը ապրանքային հայտարարագրերը պետք է ներկայացնի trade.gov.am-ի արտաքին առևտրիազգային մեկ պատուհան համակարգում։ Ընդ որում հայտարարագրվող տեղեկատվությունը պետք է լինի հավաստի, ունենա փաստաթղթային հիմնավորում, սակայն հիմնավորող փաստաթղթերը մաքսային մարմիններին հարկ կլինի ներկայացնել միայն այն դեպքում, երբ ավտոմատ ռիսկերի կառավարման համակարգով հայտարարագիրը կորակվի որպես ռիսկային, ընտրվի դեղին կամ կարմիր ընթացակարգ։ Այս դեպքում միայն հայտարարատուն պետք է հայցելի մաքսատուն և անհրաժեշտ փաստաթղթերը ներկայացնի մաքսային հսկողության։ Հետագայում ծրագրային որոշակի կարգավորումներից հետո հայտարարատուն կարող է նաև փաստաթղթերն ամբողջությամբ ներկայացնել առցանց։ Թողարկման այս հատվածում անդրադառնանք համավարակի թվերին Հայաստանում այսօր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 17 նոր դեպք, 10 քաղաքացի առողջացել է, մահվան ելքով վարակման դեպքեր չեն արձանագրվել։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 1952 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 3,042,708 թեստավորում։ Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով Ուկրաինային սահմանակից 3 շրջաններում պայթյուններ են տեղի ունեցել Վորոնեժի և Կուրսկի շրջանների իշխանությունները հաղորդել են երկնքում հակաօդային պաշտպանության համակարգերի շահագործման հետևանքով առաջացած պայթյունների մասին հաղորդում է 10 գործակալությունը։ Ավելի ուշ Վորոնեժի մարզի նախանգապետը հաստատել է, որ ոչնչացվել է ուկրաինական անօթաչու թռչող սարքը, օդեն բարձացել նաև ինքնաթիռներ։ Վերջին տվյալներով պահեստում կրակը մեկուսացվել է։ Բելգորոդի մարզում զինամթերքի պահեստ է բռնկվել, բնակելի շենքերի, տների ավերածություններ, ինչպես նաև խաղաղ բնակչության շրջանում զոհեր չկան։ Ավստրիայի կանցլեր Նեհամերը համաձայնվել է գազի դիմաց Գազպրոմին վճարել ռուբլիով, ինչպես պահանջում է ռուսական կողմը, այսօր հայտարարել է ավստրիական լրատվամիջոցները։ Նշվում է, որ որոշումն ընդունվել է Nord Stream 2 նախագծում ներգրաված ավստրիական OMV ընկերության հետ համաձայնությամբ։ Հիշեցնենք, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հրամանագրով 2022 թվականի ապրիլի 1-ից հետո օտարերկրյա գործընկերներին մատակարարվող ռուսական գազի դիմաց վճարումը պետք է կատարվի բացառապես ռուբլիով։ Հակառակ դեպքում մատակարարումները դադարեցվում են։ Եվրամիությունը շանտաժ է համարել Եվրոպայի որոշ ընկերություններին ռուսական գազի մատակարարումների դադարեցումը։ Բրյուսելը պատրաստ էր այս սցենարին և պլանավորում է համակարգված արձագանք, ասել է Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Իսկ միջազգային անցուդարձը մեկ տեսաշարով։ Միջազգային անցուդարձը սկսենք Թուրքիայի հասարակական գործիչ իրավապաշտպան Օսման Քավալային վերաբերվող գործով։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախագահ Թինի Քոքսը խորը հիասթափություն է հայտնել Ստամբուլի դատարանի կողմից Քավալային առանց ներման իրավունքի ցմահ ազատազրկման դատապարտելու վերաբերյալ որոշման կապակցությամբ։ Այն փաստը, որ նա մոտ 5 տարի անցկացրել է նախնական կալանքի տակ և այժմ ցմահ ազատազրկման է դատապարտվել, մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիան խախտող ճանաչում ված դատավարության արդյունքում ցնցող է, նշել է Քոքսը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց է ունեցել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ։ Նրանք քննարկել են իրավիճակն Ուկրաինայում, հայտնել են Կրեմլի մամուլի ծառայությունից։ Անդրադառնալով Մարիուպոլին, Ռուսաստանի Դաշնության նախագահը տեղեկացրել է, որ քաղաքը գտնվում է ռուսական ուժերի վերահսկողության ներքո և այնտեղ մարտական գործողություններ չեն ընթանում։ Հիշեցնենք, որ Թուրքիայի նախագահը կրկին առաջարկել է կազմակերպել Ռուսաստանի և Ուկրաինայի ղեկավարների հանդիպում։ Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը հայտարարել է, որ Եվրամիությունը և Ռուսաստանը պետք է վերակազմավորեն հարաբերությունները և համաձայնության կան անվտանգության երաշխիքների շուրջ, սակայն գործընթացը երկարատև ու բարդ կլինի։ Նրա խոսքով Եվրամիությունը, Միացյալ Նահանգները և ՆԱՏՕ-ն պատրաստ էին Ռուսաստանի հետ քննարկելու անվտանգության բոլոր հարցերը, միջև Ուկրաինայում Ռուսաստանի Դաշնության հատուկ գործողության մեկնարկը։ Շվեդիայի կառավարությունը Եվրամիությունից փոխհատուցում է պահանջել Ուկրաինային ռազմական մատակարարումների համար։ Շվեդիայի խորհրդարանը մարտի վերջին պաշտպանել է իր ֆինանսական կոմիտեի առաջարկությունը հավանություն տալու կառավարության կողմից Ուկրաինային 21 միլիոն դոլարի ականաձերծման համար սարքավորումներ և 5,000 միանգամյա հակատանկային նռնականետերի հանձնմանը։
Միացյալ Նահանգների նախկին պաշտպանության փոխնախարար Էլեն Լորդի խոսքով Միացյալ Նահանգները Կիևին է փոխանցել շարժական հակաօդային պաշտպանության համակարգի իր պաշարների գրեթե 1/4-ը, ինչը նշանակում է, որ Միացյալ Նահանգների զենքի պաշարները կարող են սպառվել մի քանի ամսից, եթե Վաշինգտոնի վարչակազմը շարունակի ռազմական օգնություն ուղարկել Ուկրաինային։ Պենտագոնից Կիև սպառազինությունների մատակարարման առնչությամբ մտահոգություն են հայտնել նաև Միացյալ Նահանգների պաշտպանական ընկերությունները։ Նրանք սակայն մտավախություն ունեն, որ Ուկրաինայում իրավիճակի փոփոխության պատճառով զենքի արտադրության աճը կարող է հանգեցնել չպահանջված զենքի կուտակումների։ Ռուսաստանը հայտարարել է ՄԱԿ-ի զբոսաշրջության համաշխարհային կազմակերպությունից դուրս գալու մտադրության մասին։ Նշվում է, որ այսօր Մադրիդում սկսված արտահերթ գլխավոր անսամբլիան, որտեղ պլանավորվել էր քվեարկել Ռուսաստանի Դաշնության անդամության հնարավոր դադարեցման հարցի շուրջ, կշարունակվի։ Գազպրոմ ընկերությունը հայտարարել է, որ դադարեցրել է գազի մատակարարումը Լեհաստան և Բուլղարիա, դրա դիմաց այդ երկրների ռուբլիով չվճարելու պատճառով։ Նշվում է, որ ապրիլի 26-ի աշխատանքային օրվա վերջի դրությամբ նոր համակարգով վճարումներ չեն արվել։ Ինչպես հաղորդել է Վլադիմիր Պուտինը, ռուբլիով վճարելուց հրաժարվել է, Մոսկվան կընդունի որպես պայմանագրային պարտավորությունների չկատարում։ Լուսինե Ղարսայան, Իրական Լուրեր։ Եվ որվա վերջում եղանակային կանխատեսումների մասին ապրիլի 27-ից մայիսի 1-ը Հանրապետության տարածքում սպասվում են տեղումներ շրջաններից գալի մասում, օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին աստիճանաբար կնվազի 2-ից 4 նիշով։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։